Բարև բոլորին, ձեր Մաշ Comedy-ն, ու ոնց տենում եք, ստեղ սենց պուպիրկ եք, հա, բայց вообще էսի չամադան է։ Հենց որ սենց ենք անում։ Ես գնել եմ օնլայն աճուրդից չամադան, ճամպրուկ, որով հիմա կտենանք, թե մեջ ինչ է։ Նայեք, լիքը լինում է, որ դու ինչ-որ երկրից գնում ես մյուս երկիր, որ գնաս քո ուզած երկիրը, ու այտենց պահերի շատ է լինում, որ ճամպրուկները կորում է։ Ու երբ անցնում է մի 5 ամիս, երևի մոտավոր, ու տերը չի գտնվում, ուղղակի իրանք դնում են այդ ճամպրուկները վաճառքի, բայց իրավունք չունեն բացելու և նայեն ինչ կա այնտեղ։ Ուղղակի կարան ծախեն, ու ոնց են ծախում, քաշով, քաշը սրա այսքան ա ծախում են այս գնով, այսքան ա ծախում են այն գնով, բայց կարա թեթև բանի մեջ լինի ինչ-որ տեխնիկա, օրինակ, չգիտեմ, մի հատ iPhone, մի հատ AirPods, իսկ ծանրի մեջ լինի ինչ-որ անկապ լիքը շորեր։ Ես էսա գնել եմ 250-ով, ոնց տենում եք, շատ մեծ է, 250 դոլարով, մեկ ինչ մեծ է, էլի ուղղակի։ Եկեք հիմա բացենք, նախ առաջին էս պլյոնկեն։ Վերջ, պլյոնկեն բացեցի, հիմա բացում եմ արդեն չամադանը, ճամպրուկը։ Եկեք աչքերս փակեմ, էլի։ Ոնց է բացում։ Փակա, փակա, փակա։ Փակա, փակա, փակա։ Բացում եմ։ Էս ի՞նչ ա։ Երբեք ոնց հասկանում եմ, նախ առաջինը ստեղ ինչ-որ բան կա, որտեղ ինքը սենց ծանր բաներ կան ու հա, զգացվում ա։ Բայց եկեք սկսենք ստեղից։ Ստեղ ոնց, ֆո, էս ինչ հոտ ա ստեղից գալի, բայց չեմ հասկանում ինչից ա։ Էս սրանք, չգիտեմ, քանի տարի կարող են դեռ են ծախվել, մինչև մեկը գնի։ Եկեք էս շորը վերցնենք։ Ինչ-որ բաներ, որ լինի, որը ես չեմ ուզենա կպնեմ, ուղղակի մի բան կհագնեմ ձեռներիս, տոպրակ, բան, մի բան կհագնեմ։ Բայց շորերը հələ նորմալ է։ Նայեք, այս ինձ ինչ-որ շոր ա։ Ասեմ, որ ինձ թվում ա կլինի ծախել, որտեղ ոնց որ նորը լինի։ Է ծախել, չգիտեմ։ Չէ, չի լինի ծախել, որտեղ օգտագործած է, հոտ ա ինչ-որ գալիս։ Ինչ-որ էս ինչ հոտ էր, սպասեք։ Լուրջ հոտ ա ինչ-որ գալի, չէ։ Եկեք սենց անենք, ինչը ես չեմ կարա ծախեմ ու вообще չեմ կարա օգտագործեմ, կդնեմ այս կողմը։ Իսկ ինչը կարամ օգտագործեմ ու կկարողանամ ծախեմ, կդնեմ այս կողմը։ Տենանք օգուտը ինչքան կլինի, կհանեմ вообще իմ փողը, թե չէ։ Հետո տենում եմ այս սենց բոքսյորսկի բոքսի ձեռնոցներ, կարող է բոքսյոր եղել, կորցրել է, պատկերացնում եք, գնում է իրա բոքսի մաչին ու կորում է այս ճամպրուկը։ Եկեք նայենք սա ինչ ա։ Էլի ինչ-որ շոր ա, որի վրից էլի հոտ ա գալի։ Սա, եթե ճիշտն ասեմ, դրեցի այս կողմը, որտեվ կարանք իրան ծախենք ու ինքը ոնց որ նոր լինի թազա։ Ինձ որ ճիշտ է արել, որ դրել էի ստե։ Սրանք չեմ հասկանում, ինչ-որ լենտա ա։ Հա, էն բոքսի բաներն են, որ սենց կապում են ձեռին։ Էսի չգիտեմ, կկարողանամ, ինքը վանոտ ա, չէ։ Լավ։ Էս ինչ ա։ Կներեք, բայց էս ինչ։ Էսի տանեմ вообще զիբիլը թափեմ երևի։ Արա, բան պետք ա հագնեի, լավ։ Նայեք, ստե ինչ-որ արդեն ինչ-որ king ա գրած, գրած ա թագավոր, սենց էլի էն կարմիր լենտայից ա ոնց որ, արդեն կարմիր էս լենտա ա։ Ա, տենում եմ այստեղ այս սենց ինչ-որ կանաչ դեզադոր, կանաչ դեզադոր, սև ու կանաչ դեզադոր։ Ոնց որ հələ կա մեջը, սա սպասեք նայենք։ Կա մեջը։ Ասում եմ շատ կայֆ անել։ տենց։ Համը հոտը կորավ մի քիչ, որովհետև շատ վատ հոտ էր գալիս դից։ Ախ, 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 ախ։ Նայեք էլ ինչքան բան կա։ Եկեք մի հատ էլ սա նայեմ։ Էլի ինչ որ շոր ա, բայց էսի ոնց որ թազա լինի, նվերով լինի, բայց վրեն յարիր չկա, ոնց որ գնում անդե։ Էսի вообще մազոտ ա, ոնց որ բա даже չեմ, չէ, չէ, ես էսի չեմ կարող։ Սպասեք մի բան հագնեմ, որտեվ ես էսի չեմ կարող։ Այ հենց դրանից էր հաստատ հոտը գալիս, կտենաք։ Հագա կրաբու ձև, ինչ որ բացում ենք հիմա։ Կներեք, բայց ձեռ չեմ տալու, տրուսիկ ա ինչ որ յաղք, մեկ բառով։ Լավ, եկեք հիմա բացենք արդեն այս մեկը, այս ինձ թվում է ավելի հետաքրքիր ա լինելու, որտեվ ստեղ ոնց որ ավելի շատ շոր մենակ լիներ, իսկ ստեղ ինչ որ ծանր բաներ կան, եկեք նայենք։ Ես այս կողմի բանին էի կպնում, այս սրան էի կպնում, որ ասում էի ծանր բան կա։ Անդադ այստեղ էի կպնում։ Նայեք, երեք աստղ է, ինձ թվում է թանգանոց ինչ որ բան ա, բրենդ ա, ինձ թվում է կծախվի։ Գնում եմ կողմ։ Ինձ թվում է այս չխոլը կծախվի լուրջ, ինքը թազա երևի նվեր են տարել։ iPhone 16 այլ ինչ iPhone 11 Pro։ Լավ։ Այսինքն ինչ որ ջրի շիշա, որը ինչ որ շատ դիբիլ ձև ա, բայց ինձ թվում ա այսա 100%-ով պետք է գնաս դիբիլ, որտեվ ստեղից մեկը ջուր ախում է։ Օհ, երկրորդը, նայ։ Մի հատ կար այսինքն սև էր, որը ծախելու ենք ու հեսա ես կնայեմ մոտավոր ինչքան ա։ Եվ սրանք, նայեք։ Հիմա մի րոպե նայեմ ինչքան ա ու գամ։ Մի հատ պաուզա դնեմ էլի։ Նայեցի, էս սևերը արժի մոտավոր 60,000, իսկ սրանք 40,000։ Պատկերա, ինչքան փող հետ կբերեն։ Դուզեց։ Դուզեց ինչքան փող։ Դրա էլի 60,000։ Պատկերացրեք ինչքան փող ենք բերելու այսօր։ Սա էլ ինչ թվում է շատ թանկ բան կլինի։ Հենց որ մինչև վերջ նայեք։ Ինչ որ այսպիսի շորտիկ, որ էլի բոքսի ա, ոնց հասկանում եմ, ինչ որ մարդ ուզեցել է գնա բոքսի, որտեվ նայեք ստեղ էլ է, բոքսի ինչ որ մաչի ու սենց կորցրել է։ Սրանք հաստատ գնում անդե, որտեվ հոտ ա գալի ու հələ սենակ։ Այնց որ գնացել է։ Էս ի՞նչ ա։ Ինչ որ պեչատի բան ա, հələ սպասեք։ Պեչատի են բաներից ա։ Երևի չի աշխատի իմ։ Էս ի՞նչ անում։ Կորավ են բանը, նայեք։ Կորավ։ Կայֆ է, եթե ես ասեմ։ Շատ, հա, նայեք, էսի ֆրում ա։ Էս սև բանը ֆրում ա, երբ սենց ես անում։ Բայց չեմ կարող նույն ձև դնեմ։ Արա չի լինում։ Լուրջ չի լինում, սպասեք հələ։ Չի լինում։ Հա, այս կնոպկը կարող է սխմեմ։ Հա, всё, ճիշտ էր։ Հիմա տենանք հետո։ Ինչ-որ զզվելի կապ կա նա։ Կապա է, հա։ Այն որ դնում են, ֆու։ Տեսա, կրսած էր։ Ատամի շոտկ։ Ինչի ատամի շոտկ, եթե չկա ատամի պաստա։ Ստոպ։ Նոթբուքի չխոլ ա ու ինքը ծանր է։ Չեմ հավատում։ Կարող ա մեջ ուրիշ բան ա, սպասեք։ Չո՞։ Չեմ հավատում, չի կարա սենց բան լինի։ Նոթբուք։ Իհարկե ինքը նոթբուք։ Սպասեք, էլի, սպասեք, կարող է չի աշխատում, կարող է չի աշխատում։ Հա, միացնենք, տենենք աշխատում ա, թե չէ։ Էս չէ, էսի չէ։ Հիմա գիտեք ինչ եղավ։ Նախ առաջինը։ Ինչ օղը հետ ենք բերել։ Էսքան բան։ Իհարկե, եթե ճիշտ ասեմ, լիքը բան նայեք, թափում ենք, նայեք ինչքան բան, բայց փողը հետ ենք բերել, դաժե կարող է ավելի շատ ենք բերել, քան ծախսել ենք, ուղղակի ստե նայեք։ Նոթբուք, նոթբուք, ինձ վիդեոների համար նոթբուք էր պետք։ Всё։ Ոնց տենում եք, մեր ճամպրուկը դատարկ է, մենակ նոթբուքն ա մեջը։ Ասեմ, որ շատ հետաքրքիր, շատ դժվար ու ամենակայֆը լավ վիդեո ստացվեց։ Դնում ենք լայք, բաժանորդվում ենք ալիքին ու եթե ուզում եք լինի երկրորդ մասը, անում ենք այն, որ նոր ասացի։ Դնում ենք լայքը եւ բաժանորդվում ենք ալիքին։ Սպասեք ավելի հետաքրքիր վիդեոներին։ Ես արդեն ձեր համար ամեն ինչ պատրաստ եմ անեմ։ Հավատացեք ինձ եւ դրեք ձեր լայքը եւ բաժանորդվեք ալիքին եւ կտենաք, թե ինչ եք ստանում հետո։ Հաջողություն, ձեր հետ էր Մաշկ Հոմեդին։